մեզ կառավարեք հայելի կետերմի YouTube-ի անեջում, ոչ միայն այս էջում, այլ էջերում եւս, այսինքն Facebook-ի անեջում, այլ ու Telegram կանալով եւ այլն եւ այլ կայքերի էջերով եւս։ Իմ հյուրն է Գազարյանը, բարև ձեզ, պարոն Գազարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դուք իրազեկ էլ էին քաղաքապետարանին, մենք էլ էստեղից այդ լուր առաջինը հնչեցրեցինք, որ 3 շաբթի օրը, օգոստոսի 23-ին, շատ կարևոր օր մեր երկրի, մեր ժողովրդի համար, հռչակագրի ընդունման օրը, փայլուն նախաձեռնությամբ է հանդես գալիս պարոն Ղազարյանը և հանրությանը բոլորին հրավիրել է հրապարակ։ Քաղաքապետարանից կարծեմ 3, հա՞, 3 պատասխանը, խնդրեմ։ 3 մեզ հրավիրեցին Երևանի քաղաքապետարան հանրային լսումների մեր իրազեկման թեմայով, ներկա էր նաև ոստիկանության ներկայացուցիչը և քաղաքապետարանի իրավաբանական վարչության պետի տեղակալը, ով որ հանդես էր գալի քաղաքապետի անշուն այս չուներ համապատասխան լիազորագիր, իսկին այդ որոշումը ստեղծյան պետք է կատարի քաղաքապետը կամ իր լիազորության պաշտոնյան, բայց որևէ լիազորագիր չկար, կար 2004 թվի օգոստոսի որոշում, այսինքն 2000 օգոստոսի 4-ի այս տարվա որոշումը, այսինքն օգոստոսի 4-ին քաղաքապետը դժվար թե գխիններ էլի, որ մենք օգոստոսի 16-ին հայտ ենք տալու հանրահավաքի համար, որ ինքն է լիազորագիրով մեկին ասել՝ դու կզբաղվես այդ հարցով, այսինքն այդ հարցը իրավական կորնայ ասացին, որ ոստիկանությունը տեղեկանք ա տվել, որ նպատակահարմար չեն գտնում, որ հանրապետության հրապարակում անցկացվի բացատրություն, կա թե ուղղակի այդպես նպատակահարմար չէ, կա բացատրություն, բացատրությունն այն է, քանի որ հանրապետության հրապարակում ա գտնվում կառավարական շենքը, իսկ օրենքը ասում ա, որ պետք ա հավաքները կազմակերպեն այնպես, որ կառավարական շենքերը, նախագահի նստավայր, ազգային ժողովը, դատարանները չարքելափակվի, նրանց բնականոն ելումուտը չխանգարվի, այդ ձևով կազմակերպի, նրա համար էլ չենք թույլատրում, որտեղ ասում եմ, դուք տեղյակ եք, որ այդպես օրենքի, ասում եմ, ես բացի դրանից, որ տեղյակ եմ, ես եղել եմ սահմանադրական դատանի աշխատակազմի ղեկավար և վարչապետ Նիկոլ Փաշինյանի կոչով 2019 թվականի մայիսի 20-ին արգելափակվել է սահմանադրական դատանի շենքի մուտքերը Նիկոլ Փաշինյանի կողմնակիցների կողմից, ոչ մի մարդ մինչև Նիկոլ Փաշինյանի կողմից չեղարկելու հայտարարությունը թույլ չեն տվել մտնի սահմանադրական դատարան, այդ թվում դատավորներին, և խոչընդոտել է սահմանադրական արդարադատության իրականացմանը։ Ես այդ մասին հաղորդում եմ տվել հանցագործություն ոստիկանության, ոչ մեկը պատասխանատվության չի ենթարկվել, այսինքն ես այդքանն եմ տեղյակ, ոչ միայն որ շենքեր չի, մոտ չի կարելի հանրահավաքան, բայց իմանալով, որ շենքերի մոտ չի կարելի հանրահավաքանել, մենք ընտրել ենք Երևանի ներողություն, Հայաստանի, կարող ենք տարածաշրջանի ամենամեծ հրապարակը, որովհետև Երևանում ուրիշ հրապարակ չկա, որի մակերեսը 3.5 հեկտար է, և 3.5 հեկտարի վրա ինչքան անհանգիստ եք, որ մարդ պիտի հավաքվի, որ այդ մարդկանց խտությունը հասնի ոչ միայն կառավարության շենքին, այլ շենքի նույնիսկ դռներին, ու արգելափակվի այդ շենքը, նենց ուրախացա, որ դես մանազի վախեցած է, ասում եմ, ես մարդիկ պաստորեն բան գիտեն, ընդ որում այդ տեղեկություն տվողը բանն է, էլի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը չի, ոստիկանությունն է, որը տիրապետում է օպերատիվ ինֆորմացիային ամբողջ հանրապետությունը և վերահսկում է օպերատիվ իրավիճակը ամբողջ հանրապետությունը, այսինքն ակնհայտ է, ես եկա այն եզրակացության, որ ոստիկանությունը պաշտոնապես հաստատում է, որ 2022 թվականի օգոստոսի 23-ին հանրապետության հրապարակում լինելու այնքան մարդ, որ արդեն արգելափակվելու է նույնիսկ կառավարության շենքը, բայց ես ասեցի իրենց, պարզաբանեցի որպես կազմակերպիչ, որ մենք որևէ շենք շրջափակելու, արգելափակելու մտադրություն չունենք, եթե նույնիսկ մեր կողմնակիցները այնքան շատ լինեն, որ հրապարակի վրա դասավորությունը մեծ լինի, ես որպես կազմակերպիչ ղեկավար
պարբերաբար կոչեր կան, որպիսի հնարավորինս հեռու մնան կառավարական այդ շենքից եւ հրապարակի այլ հատվածները զբաղեցնեն, որովհետեւ մեր ինչին է պետք, ասենք շրջապակին կառավարության շենքը։ Մենք այնտենց ծրագիրը, այնտենց մտադրություն, առասարակ որևէ այլ փողոց շենք փակելու, այնտենց այդ տիպի ակցիաներ իրականացնելու մտադրություն չունենք։ Մենք ընդամենը հավաքում ենք հանրապետության հրապարակում տոնելու անկախության հռչակագրի ընդունման օրը եւ տեր կանգնելու մեր պետականությանը։ Մենք խոսքից բացի միմյանց ասելու որևէ գործողություն չենք նախատեսում, հետեւաբար մենք այտենց ծրագիր չունենք։ Սա մեկ։ Երկրորդ, դուք որպես քաղաքապետարան, ոստիկանությունը որպես ոստիկանություն, պետք է նմանատիպ իրավիճակների վերաբերյալ որպես վարչակազմ նույնական որոշումներ կայացնի։ Այո, օրինակ, ես հիշում եմ, որ 2018 թվականի օգոստոսի 18-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման 100-երորդ օրվա կապակցությամբ Հանրապետության հրապարակում հրավիրել էր հանրահավաք, եւ դրան մասնակցել են մեծ թվով մարդիկ, լուսանկարները կան կառավարության կայքում հրապարակված։ Հիմա ես ոստիկանին հարցնում, ասում, դուք այն ժամանակ եկեք, ասեմ, նպատակը հարմար չեն գտնում այդ հանրահավաքի անցկացումը, որովհետեւ կարգելափակվի կառավարության շենքը մուտքերը, ասել եք դες բան։ Բայց ինչի՞ եք ասում։ Ինչ տարբերություն իմ ու իրա միջև։ Ասենք լավ, հասկացան, դնում եք տարբեր, լավ եք անում, տենում եք, լսում եք, հասկանում եք, դուք էլ նորմալ մարդ եք, տենում եք տարբերություն կա։ Բայց այդ տարբերությունը իմ օգտին պիտի լինի, թե իմ վնասից պիտի լինի։ Հա։ Բայց ո՞նց է, որ դրանք այլ են։ Դուք կարող եք հիմա համեմատել ինքը եւ դուք։ Հա։ Ու հա, ես էլ ինքը բանկարություն է ստացել։ Թե չի ստացել։ Ինքը չի ստացել, չէ։ Ինքը դաստիարակության հարցում էլ կարող է միշտ խնդիրներ ունենալ։ Հիմա մի խոսքով, դա էլ 1000 ուրիշ բաներ կա։ Ինչ 1000 ուրիշ բաներ։ Դե լավ, հիմա դա չհասենք իխեշ առանցնել այդ մարդ այդ վիճակում։ Հիմա ես հիմա ասում եմ, ինչի եք թույլ տվել, ասենք օրինակ հուլիսի 5-ին Հանրապետության հրապարակում էլի մեր տոներից մեկի կապակցությամբ, Սահմանադրության օրվա եւ պետական խորհրդանիշի օրվա կապակցությամբ ոչ միայն ոստիկանները հասարակական կարգ են պահպանել, դե մեծ հանրահավաք է կազմակերպել միջոցառումներ, այլ այն մասնակցել են դրանցից ոստիկանական մեքենաները, այդ երթի Շարասյան մաս են կազմել։ Հիմա դուք արգելել եք հուլիսի 5-ի միջոցառումը Հանրապետության հրապարակում, որ մեր իրադարձության, մեր հանրահավաքի նման սահմանափակում եք դնում։ Բացի այդ, օրենք ասում է, որ դուք որտեղ եք առաջարկում, ասում եմ Շահումյան հրապարակ։ Ասեմ, բայց դու գիտեք, որ Շահումյան հրապարակի հարևանությամբ մի հատ մեծ վարչական համալիր կա կառավարական շենքերի, որտեղ 5 նախարարություն կա, այդ թվում արտգործ նախարարությունը, որը Շահումյան հրապարակի մյուս կողմում կենտրոնական բանկն է, ու այդ Շահումյան հրապարակի կենտրոնական մասը այդ վարչական շենքերին ավելի մոտ է ֆիզիկապես, քան մեր նախանշած տեղը Հանրապետության հրապարակում կառավարական շենքից։ Այսինքն դուք այն հիմնավորումը, որ դուք ասում եք, ձեր առաջարկը ավելի ռիսկային է, քան մեր նախանշած գործունեությունը։ Այսինքն դուք ձեր առաջարկը ձեր մեկնաբանության ընդհանրապես չի համապատասխանում։ Դատախազություն, կենտրոնական բանկ, 5 նախարարություն կա այդ վարչական համալիրում։ Ասում եք ո՞նց է այդ առաջա, բացի այդ օրենք ասում է, որ պետք է առաջարկը լինի այնպես, որ չխաթարի հանրահավաքի էությունը, այսինքն այն նպատակը, գաղափարը, որ դու քո առաջ դրել ես, պետք է առաջարկը դրան չխափան։ Հիմա եթե մենք տոնում ենք, եւ ես իրանց ասում եմ, նպատակը անկախության հռչակագրի ընդունման օրն է, այսինքն կապված է մեր պետության անկախության հետ, հետևաբար Հանրապետության հրապարակում դրա անցկացումը դա խորհուրդ ունի իր մեջ։ Իսկ դուք ինձ առաջարկում եք Հայաստանում խորհրդային կարգեր հաստատելու մարդու անվան հրապարակ, երբ որ մեր գաղափարախոսությունը վերաբերում է խորհրդային կարգերից հետո անկախ Հայաստանի Հանրապետության հռչակմանը, դա ոնց որ դուք մեր գաղափարն եք նաև դրանով շեղում։ Չիկան, ինչի՞ պիտի։ Նո, բացի չի կարելի, ինքը Ստեփան Շահումյանը իրականում շատ ազնիվ հայրենանվեր գործի չա եղել, բայց գաղափարական առումով այնտեղ սովետական կարգեր հաստատելու լիդերի հրապարակն է։ Այստեղ սովետական միության փլուզումից հետո Հայաստանի անկախության գաղափարական հանրահավաքն է։ Դուք ասեք, այս ուրիշ բան ասեք, ասեք այնտեղ ազատության հրապարակ կարող է գաղափարական իմաստով դրա հետ կապ ունենալ, չէ՞։
Մի խոսքով, այդ ձևով են տվել ցանուցումը, բայց դա բնականաբար քանի որ իրավական տեսանկյունից խոցելի էր, ես այսօր մենք դա կբողոքարկենք դատարան, եւ ասենք անգամ եթե իրանք դենս են անում, ասենք դա չի խանգարում մեր քաղաքացիներին, որ իրանք այդ օրը շփոթվեն ժամը 5-ին գնան հանրապետության հրապարակ, հա։ Այսինքն, մենք թող այդ ցանուցումը լինի Շահումյան հրապարակում, մեր քաղաքացիներն էլ թող շփոթվեն Զբոսնենք։ Հա, ժամը 17-ին գնան հանրապետության հրապարակ զբոսանք։ Ես ժամը 17:00-ին Շահումյան հրապարակում։ Բանկ ոստիկանությունը բոլորին ձերբակալի։ Ի՞նչ ձերբակալի, ասեք փողոցում քայլող մարդուն ձերբակալեն, ասեն ան ի՞նչ են ձերբակալում։ Չէ, ոչ կարան դες բանեն։ Դες բան հակառակը ո՞վ է, դիտի ախ, ես երեկ ուղի եթերում եմ ասել, ասես այդ ոստիկանության ղեկավարությունը կարակ իմ նկատմամբ ուշքիր առեք, ապօրինի ուշքիր առեք, բայց այդ ինտելեկտուալ հարթությունում իմ հետ վեճի մեջ մտնելու հարցում մի քիչ ձեր կարողությունները օբյեկտիվ գնահատեք, նոր գնացեք էլի այդ բանին, որովհետև թե դրա իրավական լուծումները օրինական ոնց կարելի է գտնել, այն որ ես կարամ անեմ օրենք կարդալուց 3 րոպե հետո, ցես կարող է պահանջմի մի քանի տարի ժամանակ ընդվորում մի քանի մարդկանց հետ խորհրդակցելուց հետո։ Այդ հարցում պայքարի գնալուց մի քիչ օբյեկտիվ գտնվեք։ Դες բաներ մի արեք։ Ու նաև ինչ եմ ասում, եւ այդ ոստիկանության ներկայացին եմ ասում, եւ հիմա էլ եմ ասում ոստիկանության պետին, փող ոստիկանապետի տեղակալներին, ովքեր որ հանրահավաքների ժամանակ օպերատիվ ծառայություն են իրականացնում։ Սիրելի ոստիկաններ, ես իմ կյանքում դեռևս մարդ ծեծած չկամ։ Ես չգիտեմ ինչ է նշանակում բռնությամբ ուժով հարց լուծել, այսինքն հարցակվել, ստիպել չկա, դրա համար է։ Հա, ստիպել, որ նա էս ինչ բանա, այտենց մարդ, ասենք երկրագնդի վրա ինչքան մարդ ապրում, մեկին չեք գտնի, որ գա ասեք Ղազարյանը ինձ ստիպել է, ծեծել է, ասել է էս բանը արա, ու եթե 47 տարում չեմ արել, դժվար թե էլի առաջիկա 7 օրում դա անեմ։ Ես իմ կյանքում, ասենք թմրանյութ չեմ օգտագործել, ալկոհոլ օգտագործում եմ չափավոր, ասենք տանը խնջույքների ժամանակ, ասենք ինձ հլա հարթած։ Այսինքն հանկարծ ինչ որ մի բան լինի, հաստատ Ալիևը ձեզ չի ասի։ 47 տարվա ընթացքում ինձ հլա այդ հարթած վիճակում մարդ դեռ ոչ ոք չի տեսել։ Ես իմ ծառայության մեջ, դիվանագիտության մեջ ունեմ ոստիկանապետ Վահե Ղազարյանի կոչմանը հավասար կոչում, այսինքն ինքը ոստիկանության գեներալ մայորը, ես դիվանագիտության մեջ Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար եմ, որը համարժեք է գեներալ մայորի կոչմանը։ Ես գիտության բնագավառում ունեմ գիտությունների տեխնացուի գիտական աստիճան եւ դոցենտի գիտական կոչում։ Եվ ես չեմ պատկերացնում, որ կարելի է երբևէ բռնություն գործադրել։ Ասենք մենք այդ կառավարական շենքի, ասենք ես նույնիսկ իմ ինչի՞ս է պետք, որ հանրահավաքի մասնակիցները նույնիսկ 50 մետր հեռավորությունից մոտ գտնվեն ոստիկաններին, ասենք մենք ոստիկանների հետ ի՞նչ ունենք քննարկելու։ Ասենք ես իրանցել եմ տեղեկացրել, հիմա էլ եմ ազնվորեն այսօր կառավարության նամակ եմ գրել պաշտոնապես, որ խնդրում եմ տեղ չգնաս, ամսի 23-ին ժամը 17:00-ից մինչև 21:00 կլնես աշխատասենյակում, գրել եմ, խնդրում եմ այդ ժամանակահատվածում հանդիպում նշանակեք վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու ազնիվ գրել եմ իր հրաժարականի հարցը քննարկելու նպատակով։ Ու քանի որ այդ հարցը մասնավոր տիրույթում չի, այլ հանրայինն է, խնդրում եմ այս խնդրանքը ընդունեք որպես ոչ թե անհատական դիմում, այլ հանրային դիմում, որովհետև այդ նույն օրը ես հրավիրել եմ Հանրապետության հրապարակում հանրահավաք, եւ լիազորված, եթե հանրահավաքի մասնակիցները լիազոր են, ես իրենց անունից պիտի անեմ, այդ ցիկը պաշտոնապես են։ Հիմա ասեմ պարզա, չէ՞, որ ես եկա մուտքի մոտ, այնտեղ պարզ արդեն այդ շոկին, այդ խեշտ տղերքին են կասկաները հագցնելու են, այդ բաները անտեղի։ Հա, չգիտեմ, ինչքան բերի են քանը դա հետ էջ, դա կասա, բայց մարդը մասնակից, մենք մարդ ենք խնդրում, որ գիրենք իրանց ավտոյով իրաց ձեւով բերեն։ Հա, իրանք էլ է գալու տոնակատարության։ Դե բացի այդ, ասենք դե այդ ոստիկան դուք մենակ գտնակ այդ հանրավակների ոստ ամենաուշադիր ինձի ոստիկաններն են լսում, ասած աշկերտ չորը։ Մենք մանավանդ ասենք մի քիչ կոչումներ, այն բաներ մի քիչ ցածրեր դե դրանց բավարար ռեակցիա չկա։ Այն ասենք մի քիչ աստղեր ինչքան մեծանում, այնքան աշկերտ մեծանում է, ուշադիր լսում են, գալի
հավաքում են, այն հերրի ծառայություն իրականացնում է, գալի հավաքում են լսում։ Դե հետաքրքիր է, ես էլ եմ զգում, դե բնական է։ Հիմա ասում եմ, եթե իրանցել է, հետա քաղաքացին չի, ի՞նչ տարբերություն։ Ա բերել լցեն, ասեմ, նույնիսկ ասում եմ, մարզերում մենք միջոցառումներ չենք անում, ավտոբուսները կարա տարմավիր, արագացոտ են, կոտայքը տաուշից են վախ բերում։ Բերեք, ինչքան շատ են կան լավ։ Ավտոբուսներով բան բերեք, լիքը հասնում եմ, եթե քաղաքացիական ագուստով է, ավելի լավ։ Նիկոլասկի չի գխինի, որ մարդիկ բերել։ Բա, բայց գնահատելու են, չէ՞, մենք իրանց ժամանակին իրանց մասնակցությունը։ Բա ասեմ, քեսին է ձեր այն օպերատիվ աշխատողներին, այդ բաժինների աշխատողներին, որոնք հասարակական կարգով չեն զբաղվում, կամ թուղթներին հագցրեք քաղաքացիական, ասեք գնացեք այնտեղ։ Անունը դրեք հասարակական կարգի պահպանություն, հանեք ճամփեք, բերեք, ինչքան շատ ենք անլա։ Բա մենք մեկ ենք խնդրում, որ մենք ասում ենք, օրինակ, կոչ ենք անում մարդկանց, մենք կոլեկտիվներով եկեք, ինչենք դրե ժամը 5-ին։ Որ աշխատանքային ժամը վերցանում է, ժամը վերջին, չէ՞։ Մարտի կոլեկտիվում օրվա վերջին խոսեն, ասեն, գիտեք, չէ՞, որ ժամը 5-ին հանրահավաք կա։ Ինչ ենք անում, գնում ենք թե չէ, գնում ենք, չէ՞, մանավանդ հրապարակի մոտ կենտրոն ենք կան։ Բարական աշխատողներ։ Սաղ քաղց էս իրաց առանձին են դիմել ուղերձով։ Միանգամից ասել է, իշնում ենք մտնել, ի՞նչ է հելը։ Դու ոստիկաններ ինչքան շատ են կան լավ, այդ ուրիշ հարց է։ Չէ, հիմա ես իրաց ասում եմ, ընդհանրեն մոդելում եմ ոստիկաններին, ասում եմ, որ ես հանդիպում եմ, խնդրե, ուզում եմ հանդիպեմ, չէ՞։ Եթե այնտեղից այդ հանդիպման վերաբերյալ դրական նշան եղա, բնականաբար դուք թույլատրելու եք, ասելու եք, բացելու եք, ուղեկցելու եք, չէ՞, այդ ձեր անվտանգության միջոցներով ստուգելու եք։ Դե պարզ է, ես զինված չեմ, երբեք զենք չեմ կրում, պարզ ձևով մտնելու եմ, մետաղական իրերը դնելու եմ, մտնեմ ներս։ Եթե այնտեղից ձեզ չթույլատրեն, որ ես մտնեմ ներս, պարզ է, որ դուք էլ ինչ չեք թույլատրելու, չէ՞։ Այս ապուշ չեմ ելնեմ ձեր մեջ։ Ասենք զորով մտնեմ, որ ինչ անեմ, չէ՞, ասենք իզուր տեղը ես ինձ վնասեմ, կամ լարվածություն հրարելու իմաստը ո՞րն է։ Ես մարդկանց կոչ եմ անում, ասում եմ, ընտանիքներով եկեք, մեծը փոքր, ձեր կանանց հետ, երեխեքի հետ, տատիկներ, պապիկներ, ձեր ծնողների հետ, ախպեր, քույր, զանգեք իրար հետ, պայմանավորեք, տունը հավաքվեք, նստեք մի ավտո, ի՞նչ ավտո։ Հանրապետության հրապարակի մետրո ավտոն կարող է պրոբլեմ լինի, պարկինգը կարող է խնդիր։ Հանրապետության հրապարակի ավտոն հեռու մի տեղ, ասենք թե գործանային մետրոյի մոտ թողեք, նստեք մետրոյում, գալիս եք հանրապետության հրապարակից, դուրս եք գալիս հանգիստ։ Այդ իմաստով էլ է շատ հարմը։ Հիմա ասեմ, եթե ես մարդկանց ասում եմ, ընտանիքներով եկեք հանրավը, ես կարող արկածախնդրության կամ լարվածություն, բայց ինչի՞ս է պետք։ Ախ, ինչի՞ ասենք, լարվածությունն էլի ենթադրենք, որ դուք մի հատ լուսաձառնային նռնակ քսեք, մի հատ կրակեք, մի հատ ղժբժ, ինչի՞ համար։ Ասենք մենք ինչ գործ ունենք ձեր հետ։ Մեր գործ են մարդու հետ, չէ՞։ Հիմա եթե նույնիսկ այդ մարդը վախենում է մեր հետ շփ, եթե շփում ավելի լավ, եթե վախենում է, մենք զորելու իմաստով ո՞ն է։ Կամ ասենք, եթե բավոր մեքենան ինքը վարի ու փախնի, ասենք քշի գնա իր համար Սևան ընդդեմ։ Հա, դա մեքենա էլ կարա քշի գնա, կարա քշի հետ գա։ Քշի հետ գա։ Բաղո չգա։ Ոչ չգա։ Խոյ իրա չգալու չէ, ոստիկանապետը իրա դասարանցին է, չէ՞։ Հա, թող զանգի։ Հա, կարան զանգեն դասարանցիներով, մի հատ է դասղեկինը զանգեն, ասեն ընկեր, ես ինչ անեմ։ Բան ասես, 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 դասղեկը գա։ Դասանի հավաքին, դասղեկին, բան ասեն ընկեր, ես ինչ անեմ։ Ժողովուրդը հավաքվել է, մեր դասարանցի Նիկոլի հրաժարականը պահանջում է, ես է ոստիկանապետն եմ, իրավիճակը այլևս վերահսկողությունից դուրս է գալի, հասարակական լարվածությունը ուժեղանում է, որպես դասղեկ դուք այն ժամանակ բանը էլի իրան գնահատական եք դրել, կամ չգիտեմ բան եք արել, մի հատ կամ դասարանցիներից էլով է վրեն ազնում կամ բանանում, դեռ չէ, մի ձևի ասենք, դե պարզ ասեք, խելոք մարդը կզանգի կնոջը, կասի լսենի, մենակ քեզ արդեն։ Ասում դասարանը Սիլվա անունով մեկ եղել է, իրա վրա ազդեցիկ է։ Հիմա ասենք, օրինակ, կնոջ ազդեցությունն է իրա վրա շատ մեծ, ասենք խելոք մարդը լինի, կասի մի հատ բան արա, էլի դրան խելքի գցի բան։ Հիմա վերջը կարա չէ պրոցեսը լինի, նստի մեքենան հետ գա, դա էլ կարան, եթե փախած լինի միջև այդ։ Չնայած ինչի պիտի փախնեմ, մեքենան ինչ ենք։ Հիմա ասենք, ես որ իր այդ հանդիպեմ, ես խո իրան չեմ ծեծելու, չէ։ Եթե դրանից է վախենում, ասենք կառավարությունում ես ընդեղ աշխատել եմ 5 տարի որպես քաղ ծառայող, ես կառավարության աշխատակա համասան ավարտելուց հետո, ես կառավարության աշխատակազմի տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման հարցերի վարչության առաջատար մասնագետից մինչեւ վարչության պետ պաշտոնը զբաղեցրել եմ։ 5 տարի ես այդ շենքով եղել եմ իմ աշխատավայրը։ 2012-ից 14 թվականին ես դեռ գնացել եմ որպես մարզպետ, 14-ից 18 թվականին որպես դեսպան։ Դա ինձ համար աշխատավայր է, ես իմ աշխատավայրի վրա չի պիտի գրոհեմ։ Այդ նույն բանը, որ ես գնամ տնտեսագիտական համալսարանի վրա գրոհեմ, որովհետև ես 20 տարի տնտեսագիտական համալսարանում դասավանդում եմ։ Եղել եմ այդ համալսարանի մասնաճյուղի տնօրեն, ամենամեծ ֆակուլտետի դեկան։ Հիմա ես գնամ հարցակվեմ իմ համալսարանի վրա, այնը հանգիստ կմտնեմ իմ համալսարան, էլի։ Նույնը կառավարության շենքը։ Հիմա եթե հանդիպենք, ընդ ասեմ, մեծ դահլիճներ կա, ասենք 30 մետր գրեթե երկարությամբ, ինքը կարա այդ դահլիճի
սեղանի այս ծայրում նստի, ես մյուս ծայրում նստեմ, այս արանքում էլ նստեն, ասենք 50 անվտանգության աշխատակիցներ ավտոմատներով, որ ինքը չվախենա, որ ինքը իր չնայած ասենք ես նորից եմ ասում, էլ կյանքում մարդու կպահել, մանավանդին ասենք, ինչ կթողնի, անան այդտեղ լինի, արդեն չի վախենա, թողանանքա, ամեր թողնի, իմ կողմից պահանջվող միակ մարդիկ, որ պետք է ներկայանան, դա լրատվամիջոցների ներկայացուցիչներն են, որ ուղիղ եթեր ապահովեն, որովհետև իր իմ հանդիպումը իր այդ մասնավոր բնույթ չի կրում, ես իր այդ անձնական բնույթի հարցեր չունեմ քննարկելու. Եվ եթե հանրայինը, ուրեմն պիտի լրատվամիջոցները հնարավորություն ունենան ուղիղ եթերում այդ հանդիպումը լուսաբանել։ Թե դա որ սրահում կանեն, իր համար, օրինակ պարտադիր չի դա իր աշխատասենյակում լինի։ Կառավարության շենքի առաջին հարկում մի մեծ սրահ կա, կոչվում է քաղաքացիների ընդունելության սրահ։ Կարա ինքը իջնի այդ քաղաքացիների ընդունելության սրահ, ես այսինք պարտադիր չէ, ես բարձրանամ վերև կառավարական դահլիճում լինի Մարտիրոս Սայլանի նկարների ֆոնի վրա լինի, չգիտեմ։ Կարալի քաղաքացիների ընդունելության սրահում, այսինքն կապ չունի իր համար նախընտրելի տեղ, իր համար նախընտրելի ձևով, իմ կողմից միակ ներկայացող պահանջը դա լրատվամիջոցների ներկայությունն է եւ ուղիղ եթերի ապահովումն է, ընդ որում այս պահանջն էլ ըստ էության իր հեղինակային պահանջներից է, որովհետեւ երբ որ ինքն է 18 թվին ցույցեր կազմակերպում, հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը գնացել է հանրապետության հրապարակում, ուղիղ եթերում հանդիպել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ այդ ժամանակի հրապարակում հանրահավաքել ոստիկանությունը ոնց որ առանձնապես դեմ չէր, որ ընդ է հանրահավաքել։ Դրանից հետո ինքը Մայրոտ հյուրանոցում հանդիպել է Սերժ Սարգսյանի հետ լրատվամիջոցների ներկայությամբ, իր առաջարկած ձևաչափ։ Հիմա իմ մոտ հարց առաջանում, եթե Արմեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը քո հետ գալիս են լրատվամիջոցների ներկայությամբ հանդիպում են, դու ինչի՞ պիտի չհանդիպես մի ուրիշ մարդու հետ, ով որ քեզ է ընդդիմադիր բանում, չէ՞ որ դա քո պահանջով, դա դու քո պատկերացրած մոտեցումն է, եւ այսինքն տրամաբանական առումով ըստ ոչ մեկը չի կարող ասել։ Դրանով միրթ է, ես չգիտեմ ինչ է, ես։ Հա, հիմա տարբերությունը։ Դե չգիտեմ, եթե դες ասի, թող հիմա ասի իմանանք ինչի չի ուզում, չէ՞։ Հիմա եթե այդ հանդիպումը կայանա, բնականաբար այդ որոշումները պիտի կայացվեն այդ հանդիպման արդյունքում։ Ընդ որում ես ինչ եմ ասում, որ այս նախաձեռնության, այս շարժման շահառուները Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներն են առանց բացառության։ Եվ քանի որ ինքն էլ է Հայաստանի քաղաքացի, ինքը նույնպես սրա շահառուն է։ Բայց ինքը քանի որ սովորական քաղաքացի չի, նաև այս ամեն ինչ, այս աղետը մեր ժողովրդի գլխին բերած քաղաքացին է, ինքը ավելի մեծ շահառու է, որովհետև իր անվտանգության համար, իր կյանքի հետագա անվտանգության համար ավելի խելամիտ, ավելի անվտանգ, ավելի ռացիոնալ լուծում, քան այդ օրվա իր հրաժարականն է եւ իր անվտանգ մեկուսացումը հասարակությունից, քան մնա այս պաշտոնի մի փորձանք բերի իր գլխին։ Ես այդ ասում եմ ամենայն անկեղծությամբ։ Բերելա իր, ես եթե կլսի կամ քո չեմ լսում, ուրիշ ձեր ծննա պարող Ղազարյան, բացի այդպես բաներ լսելուց ուրիշ բանով ես զբաղած։ Կամ քանդում ա կամ հանձնում ա կամ այդպես բան ա լսում։ Հիմա եթե լսում ա ավելի լավ։ Քու արազները այնպես բան չի, որ ներվի։ Էդի անհնար բան, ինչքան ուզում ես դու այսօրվա իշխանությունով արա, այս սուտ ընտրություն կազմակերպի, այդ անոյին ասաթո գորգռա, չգիտեմ Ալեն Սիմոնյանի մորնասահլի, բա կապ չունի։ Էդի գիտես ինչ, կազմակերպի էլի պայթեցնել դու։ Քո արածը, քո արածը սարսափ է, դու չգիտեմ, էլի ասենք դիմելա ձեր մոտ։ Լևոն, դու քեսին կորցանել ես, դու մարդ ես, դու մարդ ես, որի պաշտոնավարման շրջանում իր ձեռով կառուցած տունը մարդը վառել է, հասկանում ես։ Էդի ոչ հնարավոր է փոխել, ոչ հնարավոր է խմբագրել, ոչ հնարավոր է մեկ։ Դու մարդ ես, որի պաշտոնը գալուց առաջ Հայաստանի եւ Արցախի քարտեզը ուրիշ տեսք ունեցել։ Քո պաշտոնավարման շրջանում ուրիշ տեսք ունեցել։ Դրան ներում չկա, դրան փոփոխություն չկա, դա հետ բերել հնարավոր չի։ Շատ վատ բաներ ես արել, շատ վատ բաներ ես արել։ Ու դրա պատասխանը փորձանք ես բերելու քո գլխին։ Արի հանգիստ, նորմալ,
Es entuniye sirogutune. Meka alelu bana alnelu aveli lava kok kamkov. Yete mi ban piti ilni içe. Aveli lava da kok kamkov lini, kok voroshumov lini, kok masnak tsa. Anche es uzum am payman as. Et yes em jey ma yekele masum em yes poh kapov, chigidem, verna shapikov, gitutyuneri teknatsuyov, menak khoskov em uzum koyet khosa. Bolore kok kes et eten shen veraberbelu. Portsan kes belu kok gakhin ayngeri. Ari hangiz gitaktsvats Haskatsi es irogutyunu, obyektivoren gnati es iravichaka. Susa pus gna ku anvat, anvat yes asumem, ira fizikakan, chigidem, brnutyan kam kyanqi het kavas baner is batsartsak chi hetakrum. Իմ ինչի՞ սա պետք իրան ծեծեն, ինչի՞ սա պետք իրան սպանեն։ Մեզ մեր երկիրն է, մեզ խո իր մարմինը պետք չի։ Մեզ խո իր դժբա անձնական դժբախտությունը մեզ պետք չի։ Մենք խո չենք գնում, որ չնայած այսքան անձնական դժբախտությունա բերի հազարավոր ընտանիքների գլխին, ամեն օրա բերում հերիք չի, հələ մի հատ կառավարության նիստում էլ ասում է այս առաջիկայում էլ կարուսելներն են տրակելու։ Հասկանում ես ինչ ասում։ Այո, դու պետության ղեկավարն ես, եթե փչանալու կարուսել կա, վտանգավոր կարուսել կա, այսքան տեսչական մարմիններ ունես, գնա փակետու։ Այո, մարդիկ բիզնեսով, մարդիկ բիզնեսով են զբաղվում, մարդ իր երեխուն դա, պատկերացնում ես, ես հիմա երեխու տեր եմ։ Ասում եմ, երկրի ղեկավարն ասում է առաջիկայում, բոլոր կարուսելներում դժբախտություն առնելու։ Ասենք որ մարդ իր երեխուն կտանի կարուսել։ Այդպես բանը դու ո՞նց ես ասա, դու պետության ղեկավար ես, չէ՞։ Դու քո խոսքին պիտի մարսես, մարդիկ բիզնես են անում, ներդրում են արել կարուսել են սարքել, հարկեր են վճարում։ Դու դրանց բիզնեսը ո՞նց ես փակում մի հայտարարությունով, չէ՞։ Դու պետության ղեկավարներ կամ մի հայտարարություն են անում, դոլարի կուրս բարձրանում է, ինչ կմամ։ Գիտե՞ք, ես երեք մտածում եմ, առաջին տեսակետը դա է, երկրորդը մոնումենտի այգին կոտորում, կոտորածա։ Դուք տեսել եք աչթևու միջակայքը, հեկտարներով այրված ու կտրված, հեկտարներով չորացրած։ Էդ էլ իրա է։ Հիմա իրա նոր կարուսելներ են ուզում։ Հիմա վերադառնանք իրան, էլ իրա թե։ Հիմա ասում եմ, քո արածները նենց է, որ քեզ վատ բաներ կբերես քո գլխին։ Մի արա դες բան, անվտանգ, հանգիստ, նորմալ, քո անվտանգությունը երաշխավորելով վերկաս գնա։ Այս վարչապետի հրաժարականը կարող է հետո երկրորդ Էդգար Ղազարյանը չլինի, որ այսպեսի առաջար կանի։ Ախլը չէիս կարող, կարող է երկրորդ Էդգար Ղազարյանը ինչքան, մյուսները դուք պատկերացնեք ինչ են անելու։ Ախլը Էդգար Ղազարյանին էլ ինքն է ուզում, ինչ կան ինգեր բարեկամ ունեն, ասում ես զգուշելի քո գլխի մի այ բանը, ասում ես ի՞նչ եմ արել, որ զգուշել եմ։ Այն հանցան գործած մարդը պիտի զգուշելի, չգիտեմ ես ի՞նչ եմ անում, որ զգուշել եմ։ Ես ընդամենը քաղաքացական գիտակցությամբ տրամաբանված փորձում եմ հնարավորինս։ Դե որտեղ տեսնում ես հավասարակը շրված, հա, ինչ արեցի, տեսնում ես, չէ՞, ինչ անում ես վարը։ Հիմա տեսան ինչ։ Հիմա ինքը փոխարեն իր 50000-ի հետ, փոխարեն իրան, այսինքն ո՞նց ասեմ, իր փրկության, փրկողակ նետող մարդուն գնա, ես ինձ համարում եմ իր համար, անձամբ իր համար փրկողակ նետող մարդու, որ իրան փրկեմ այս փորձանքից։ Եվ կարծում եմ, մինչև օգոստոսի 23-ն էլ հույսով եմ ունենալ, դեռ ժամանակ ունի դրա մասին մտածելու։ Կարող է վերջը իր խելքին չի հասնում, կարող է վերջը ինքն էլ մի հետ եմ ասում, էլի կինը կլինի, չգիտեմ, բարեկամ կլինի, վերջ չնայած դրա ախպերին։ Ինչ-որ մի բարեկամ մի մարդ էլ մի չնայած ասենք որ նայում եմ ընկեր, դժվար նա ընկեր ունեն, այլ ասենք որ ունենց հավատարմությամբ մի հատ այնպես մարդ որ վստահելին լինի իր համար, էլ ասենք որ ենել լսի ասյալ կարող ոնց որ ճիշտ ասեմ, գիտես ի՞նչ, բեր ու ինչ բերենք էլի մեր գլխին, ռադիտ քաշի գնա։ Հիմա սա շատ իսկականից շատ լուրջ հնարավորություն է, բայց հիմա ոստիկանության գործողության, եթե ասում եմ դուք իսկ թույլ չտվեցի, ես խո արկածը խնդրության չեմ գնալու։ Ես խո հիմա ասեմ ժողովրդին, ասի յետադրեն կարա, չէ՞, դες կոչերը մտնեն կառավարության շենք, որ ինչ անեն, ասենք եթե յետադրենք մտան կառավարության շենք, ես գնացի նստա վարչապետի աշխատասենյակում իր աթոռին, ես կլնեմ վարչապետ, երկի չէ, դες խո վարչապետ չեմ լինում, իրավական օրինական լուծումներ պիտի լինի, չէ՞։ Դու չես կարա այդ շենքը գրավես, նա շենքը գրավես կնստես, երկու օր հետո քեզ գան շենքից քանե, ոչ իրավական հիմք ունես, ոչ ազգային ժողովի որոշում ունես, ոչ հանրակրթվեի արդյունք ունես, ով ասում որ այտենց չեն լինում ղեկավարը, այտենց բան չէ, մանավանդ այս փխրուն իրավիճակում, ասենք պետության համար այս արտաքին մարտահրավերների, այս սպառնալիքների վիճակում, ասենք գնալ այտենց հիմա, դե անթույլ, ես օրինակ հիմա հենց հիմա դիմում եմ, վստահ եմ որ մեզ լսելու են հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր նաև գալու են այդ հանրավակին։ Սիրելի քաղաքացիներ, ագրեսիվ տրամադրություն ունեցող մարդը խնդրում եմ այդ օրը չգա,
Ասենք եթե որևէ մեկը այնպես ագրեսիվ է դրամա, եթե ագրեսիվ բան եք ուզում, իմ հետ գործ չունեք, գնացեք ձեր անելիքը արեք, իմ հետ գործ չունեք։ Եթե ձեր նյարդերը չեք կարում զսպեք, այդ օրը մի եկեք, որովհետև ուղի եթերով ցույց են տալու, նայելու, այդ մարդիկ թո տնից նայ։ Թող կան մենակ այն մարդիկ, ովքեր ունեն բարձր տրամադրություն, երրագույն դրոշ, ընտանիք, կոլեկտիվ եւ քաղաքացիական գիտակցություն, նորմալ մարդկային մտածողություն, որովհետև ես ագրեսիվություն չունեմ, ես իմ ենթակայության տակ մարդիկ չունեմ, ես ոչ կուսակցության ղեկավար եմ, ոչ կազմակերպության ղեկավար եմ, ոչ ունեմ խմբեր, ոչ դրանց առաջ խնդիրը, ես գալիս եմ այնտեղ խոսելու հասարակության հետ։ Եվ ես հասարակության խոսքը փոխանցելու Նիկոլ Փաշինյանին։ Այդ իմ առաքելությունն է օգոստոսի 23-ի։ Եվ այդ խոսքը լսելու, խոսքի ուժով առաջնորդվելու տրամադրվածությունից բացի, այլ տրամադրության մարդկանց այդ օրը հատկապես խնդրում եմ, ուրիշ օր գետակ, ուրիշտեղ գնացեք, այդ օրը ընդեղ մեկեք, թող տիրի միայն ուրախ լավ մտնոլորտ։ Խելամիտ, որովհետև մենք մեր հայրենիքը փրկելու նախաձեռնությամբ գիտակցված քաղաքացիների հավաքա դալինելու։ Ու այսպիսի մարդիկ շատ-շատ են մեր հասարակության մեջ։ Կգան կտենան ինչքան շատ են։ Եթե նստած մարդը որոշումա ոչ թե 6-ից հետո գնա օրինակ խմելու, գնումա ժամը 5-ից, ով ատերը, ինչ են կարող։ Իմիջայլոց ասեմ ձեզ, ինքը Հայաստանի պատմության մեջ միակ վարչապետն է, որ ժամ 6-ին հետ մտա տուն։ Այդպես բան ասենք հələ չի։ Ես նույն մարսպետ եմ էլ։ Ես ժամը 10-ի շուտ տուն չեմ գնացել։ Նույնիսկ դեսպանատանը, որ ասենք իմ ամիջական ղեկավարը, արտաքին գործերի նախարարն էր, իսկ գտնվում էր 3300 կիլոմետր հեռավորության վրա։ Ասենք եթե ես մի օր ընդհանրապես գործի չգնայի, դրամասից մարդ չէր իմանա էլի։ Բայց ես ամեն օր առավոտը ժամը 8-ին եղել եմ դեսպանատանը, տուն եմ գնացել ժամը 10-ից ոչ շուտ։ Նույնիսկ եթե ընդունելություններ ա եղել, բան ավելի ուշ միջոցառումն է, բայց եթե նույնիսկ ընդունելություն չկա, մնաց, որովհետև փոքր կազմա, մի դեսպան, երկու դիվանագետ, հսկայական ծավալի աշխով պիտի, դու պիտի անես, այն ֆինանսական հաշվապահությունից սկսած, մինչև դիվանագիտական նամակներ գրելը, միջոցառումներ պլանավորել, ելույթներ գրելը, լեհերեն թարգմանելը, գնալ խոսալը։ Հիմա դի աշխատես, չէ՞, այս մարդը պիտության ղեկավարը, ժամը 6-ին մարդը ճանա, չէ՞ թուլտու։ Միակ վարչապետն է, որ շաբաթ, կիրակ, օրը, նա, հələ դուք էլ ճիշտ եք ասում, իսկ մինչև 6-ը որ մնում է, հեսա կարող անաստեղ, հեսա կարող անաստեղ։ Նայում, այս ասացեն կարելի որ նայում։ Facebook-ը նայում, չգիտեմ, Viber-ով Ալեն Սիմոնյանին բան ձայնային հաղորդագրություն է գրում, ինը մեկ-մեկ միացնում եմ։ Բայց ո՞նց է մատիա ձայնով ասա, Ալենի ո՞նց է հաղորդագրում, ոչ ո՞նց։ Չէ, լավ, դա մի ուրիշ անգամ։ Ինչի՞։ Հիմա խմբեր ունեն, չէ՞, ընդ ասենք KP-ի վարչության անդամների խումբը առանձին է, խմբակցության Viber-ում, Viber-ում խմբեր ունեն։ Նստում ան դե գրում է, բան հանձնարարությունները։ Դա Սատանա, Սատանա, Սատանա։ Սա բան է, էլի, այնպես չի, որ մինչև ժամը 6-ը աշխատում է։ Բայց 6-ին էլ շաբաթ կիրակի գործի չի գալու։ Դա մի բան է սեղմում, պայթում է։ Սուրմալոյի աղետի օրը, Սուրմալոյի աղետի օրը ինքը գտնվել է Սևանի կառավարական համարը։ Ու մի հատ ունես չի էլի, որ միանգամից լսել է, հլի Գարբաչովը արտասահմանում է։ Դու՞ն է եկեղեցում, որտեղ է ինքը։ Հազարինը որտեղ է ինքը։ Տոն է այդ օրը եկեղեցում։ Սովորաբար վարչապետ, բան, այտես ներկայ չէ գտնվում։ Էնը բանը, տաղավ։ Չկա։ Բանա, ձեզ վեր են թողնում սատանաներից եկեղեցու անունը։ Չէ, եկեղեցի չէ, իրանք Սևան, բայց դա օգոստոսն է, չէ, հիմա ջուրը տակ ընդերս մակուլոս։ Դու ձմեռն ես Սևանում, ես չէ։ 100,000 դոլար ամեն ամիս փողենք ծախսում այդ իրանց, բայց պիտի վայելեն այդ մարդիկ ասեն։ Հիմա ինչ եմ հիշել։ 1988 թվականին Միխայել Գարբաչովը խորհրդային միության ղեկավարն էր։ Արտասահմանյան գործուղման էր։ Սպիտակի երկրաժարից հետո ընդհատել է գործուղումը եւ եկել է Հայաստան։ Հայաստանի վարչապետը այդ աղետից հետո Սևանից չի եկել։ Էի հագել հաջորդ օր այնը դադարեցրել են փրկարարողական աշխատանքները։ Փրկարարը ծառայության պետը, որ պիտի օպերատիվ շտաբում նստած ռացիոյով աշխատի փոշոտ կերտոտ բան։ Մաքուր շորերով սա քաղաքապետ այն նախարարն զեկուցում են սրան, բան շարվել են, պարա դա։ Ինք եկել է մահվան շիքերթի, իր երազանքն է, չէ՞, մարդիկ համատարած զոհվել են, երկիրը փլուզվել է, պայթուն է, ծուխադուզ գալի, ավերակներ է, էտ է, չէ՞, ինքը կարում անի։ Եկել է եւ այդ պաշտոնյաները, որոնք մինչև հիմա մի մարդ հրաժարական չի, ոչ թե չեն ձերբակալվել։
հրաժարական տված պաշտոնյա չկա։ Ես հոգեկանները անդիմադիր բաներին են։ Այն նախարարն էլ ու ինքն էլ որ ոչ քննի չեն, ոչ նախաքննության ընթացքին են տեղը, ոչ հանրությունների քննիչներին նստած հասկանում եմ, նախից չեմ հասկանում, թե կառավարության նիստին ինչի է մասնակցում, անկախ քննություն իրականացնող մարմնի ղեկավարը, որը կարա նաև քննի վարչապետին, օրինակ լրիվ տրամաբանականը, որ Սուրմալուի դեպքի առիթով հարուցված քրեական գործով քննիչը որպես վկա ներգրավի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ ասում արտակարգ իրավիճակների նախարարին, նա վաղուց պիտի կանչածլներ արդեն ու մեղադրանք առաջադրածլներ, թե ոնց է որ Երևանի կենտրոնում 4 տոննա իր կողմից հաստատված տեղեկություն պայթուցիկ նյութերով պահեստակտվել ամենախոշոր երկու առաջին։ Այսինքն երկու բարագայում էլ, եթե սուտ ես ասում, ուրեմն դու շահագրգռես ինչ որ բան ես ծածկում, եթե ասում ես չկա։ Ինչո՞ւ չէ։ Հետ է ինքը երկու բան։ Պարոն Ղազարյան, երկու բարագայում էլ ինքնա պատասխանատու։ Ինքն էլ հերքում, այդ երկուսով հերքում են, այն թերևս ամենահավանական համարվող վարկածներից մեկը։ Իսկ դու ո՞նց ես, այսինքն եթե հիմա քննիչը ենթադրենք, ով այն ընտղան, որ անդադ պաշտոնների է նշանակվում, Քյարամյան, հիմա այդ Քյարամյանը նստած լսում է վարչապետին իրան պաշտոնի նշանակած մարդուն, որ այդ վերսիայի վրա էլ մի աշխատեք։ Իսկ պատկերացնում ես հանկարծ նայ գա գործի քննության դուզգա ապեկչության վերջը, ասի այդ չէ, քննիչի կասի բան արեք, ես արդեն վարչապետն ասել եմ, որ էսի չի, որովհետև վարչապետն ասում է սկզբից ծուխ ա էլ է, հետո ա գմփոցել է, այդ արդեն այդ գիտես ինչ փորձագիտական եզրակ, աշխարի բոլոր կրիմինալիստիկայի փորձագետները կնախանձեն, էլ ասենք այդպես եզրակացություն լսեն, ինքը պարզում է, որ նաև այդ աստիճանի կրիմինալիստ է, մի հատ անեկդոտ կա, չի ասում է, եթե քառակուսի է, արկղը մեջը կլորա, եթե կլորա, ուրեմն լիմոնա, հա։ Всё, это. Հիմա էդի լիմոնա դեղինա։ Եթե կլորա դեղինա, ուրեմն լիմոնա, հա։ Հիմա էդի Նիկոլ Փաշինյանի ու այդ Փամբուկչյանի վերսիաներն է։ Նիկոլ Փաշինյանը կրթություն չունեցող մի հատ փողոցից իշխանության հայտնված մարդ է, Փամբուկյանի կրթությունն էլ ֆինանսիստ է, վարկային մասնագետ։ Նույն վարկային մասնագետի կրթությունը նաև իր առաջին տեղ արտակերտ իրավիճակների նախարարի առաջին տեղակալն էլ է, ֆինանսիստ վարկային մասնագետ։ Նախարարն էլ է ֆինանսիստ։ Մյուս տեղակալը, բանը միջազգային հարաբերությունների մասնագետ է, Յուքոմում աշխատում։ Օ՜, փոստումը, հայ փոստումը աշխատել է։ Պատկերացնում եք իրենց արտակարգ իրավիճակը։ Գիտեք ես ինչ եմ հիշում, մի հատ փողոցից վաճ։ Խորթային ժամանակներում այդ վարչական բանով, ասենք, ի սկզբանե վերևի հիմա մեր երկին էլա, չէ՞, գնալովը տենց դառնում։ Որոշում էին, թե ով դառնա падգամավոր, չէ՞, հիմա էլա էլի տենց, ասենք, Լիլուին ո՞նց են որոշել, որ դառնա падգամավոր, Նիկոլ որոշել, Լիլուն էլի պա։ Հիմա այս ժամանակ էլ ասես ռայկոմից, կենտկոմից որոշում էին, ասում են, եթե շրջանը կոչվում է Ազիզբեկովի շրջան, գյուղատնտեսական շրջան, ուրեմն այդ շրջանի դեպուտատը թողնի ադրբեջանցի ու կտվորուհի։ Հա, հիմա էտի առաջադրվել է Թեկնացու, էտ իրական բանուն են պատում, մեր շրջանում է հայրս էլ ժամանակ պատում, հիմա էս կթվորուհին պատգամավորի Թեկնացույա, սրա վստահված անձը թուրք ադրբեջանցի ելույթային, լավ քերանդի քաշմա, լավ մամա քաշմա, արժանիա դեպուտատ լինելու։ Հիմա էս ԿՊ-ի, հիմա ասում եմ, Լուլուն է, հիմա էս ամբողջ ԿՊ-ի կադրային, կադրային տրամաբանությունը այդ ադրբեջանցի վստահված անձի տրամաբանությունից ու գաղափարախոսությունից բացարձակապես չի տարբերվում, այսինքն ԿՊ-ի հիմնադիր անդամա, ԿՊ վարչության անդամա, արժանիա արտակարգ իրավիճակների նախարար լինելու։ Շատ է, որ արտակարգ իրավիճակների նախարարը եղել երջանկա հիշատակ Արմեն Երիցյանը, գեներալ, հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանի ասպե, որը սկզբունքորեն այլ կերպար էր եւ զինվորականի եւ ոստիկանի եւ փրկարարի եւ իր ձեռքերով ստեղծել այդ ամբողջ համակարգը, ու որ հիշում եմ, թե երբ որ ինքն էր մասնակցում փրկարարական գործողությունների, ինչ վիճակում էր իր երտի մեջ թաթախված ձե իր լարվածությունը, իր բանը, մեկ է էս այսօրվա նախարարի օրը մի մայկան պարտադիր անունը վեր են գրած, սրանց մայկաները դա տեսել եք, իրանց անունը գրածա,
Ասենք դուք օրինակ այնպես հակոստ ունեք, որ ձեր անունը վրա գրացնի, այնպես ես օրինակ թե սարոշկա չունեմ, որ վրա գրացնի դող ազգը։ Ինչ ճակատին է գրած։ Այդ գխալքի ճակատը։ Սրան սաղի ազգանուն է, ընդ որում ասենք որ ասես, օրինակ ոստիկաններին պիտի գրացնել, չէ՞, որ այդ մասնագիտական ծառայություն է իրականացնում, որ քաղաքացին իմանա, որ իրա դիմացը ընտրի կանգնածա ոստիկան ես ինչի անա։ Բայց ինքը քաղաքական պաշտոն է զբաղեցնում, ինքը փրկարար չի իրա բան չէ, ասենք այնքան են ոգևորած, մեկ էլ սրանց գերբերը շատ մեծ է, սրանց շորերի վրա գերբերը որ նայեք, շատ մեծ գերբեր են, ասես որ իրանք ասես շատ նշանակալի, շատ կարևոր մարդիկ են, օրը մի մաքուր սարոշկա հակած գալի կայնում է այս փլատակների մոտ, այսքան զոհեր, այսքան ողբերգության մեջ, մեկ է մամուլի վերնագիր, նախարի ինքնազգացողությունը վատացել է, անհրաժեշտություն կա անաստաբուժական ծառայությունների միջամտություն։ Դուք նաև հրավիրել եք ազգագործան պատուհասին, որ բանի, ես ներողություն եմ խնդրում, այս Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերով եմ, էլի դիմում, կարծեմ այդքան արժե առաջին նախագահն ա եղել, հիմա իր խոսքը մեջ բերել։ Ինչ է հրավիրել ազգագործան պատուհասին։ Ուրեմն, դես հիմա ընդհանրապես իմ բոլոր լայվերին, բոլոր նաև այս ասուլիստներ եւ այլն փորձում եմ պատրաստվել։ Ասենք, ես գիշեր ընդամենը հիմա մանավանդ այս օրերին մի քանի ժամ եմ գնում, շատ լարված են, ասենք ցերեկները հանդիպումներ, ասուլիստներ, հարցազրույցներ, մասնավոր, ասենք հանդիպումներ եւ այլն, երեկոյանը գիշերը նստում աշխատում եմ, էլի հիմա օրինակ վաղը երեկոյան ժամը 10-ին ես ունենալու եմ ուղիղ եթեր, լայվ, իմ թեմատիկ զրույցի շարունակությունը պատերազմի սպարտությունը, այսինքն ես մի ժամ 40 րոպե խոսել եմ խաղաղությունից պատերազմ, թե ինքը ոնց է զորով պատերազմը բերել մեր երկրի, փաստերով, ամսաթվերով, հիմնավորումներով։ Վաղվա շաբաթօրը երեկոյան ժամը 10-ին իմ թեմատիկ զրույցը լինելու է պատերազմի սպարտություն։ Խոսել եմ 44 օրվա մասին, փաստերով, գրառումներով, ամսաթվերով, իրադարձություններով, որ մարդիկ տենան, թե այս պատերազմը ոնց է եկել, հասե այս վիճակին։ Հիմա դրան պատրաստվելու համար ինձ տիտանական ջանքեր են պահանջում, եւ ես դա էլ եմ անում։ Հիմա երեկ այդ շրջանում, որ նստած կարդում եմ, թերթում եմ, այդ որ ուզում էի տեսնել այդ հանրավակը եփար է հանրապետության հրապարակում, էլի որ իրան թույլ ադրել են, մեկ էլ տեսնամ սրա ելույթը, որ ասես սա պետք է կարդամ, 2018 թվի օգոստոսի 18-ին իրա պաշտոնավարման 100 օրվա առիթով Նիկոլ Փաշինյանի ելույթը հանրապետության հրապարակում, ուրեմն որպեսզի շատ չմանրամասնեմ, ես իրան հրավիրում եմ Հանրապետության հրապարակ օգոստոսի 23-ին, որ ինքը այդ նույն ելույթը կարդա։ Այսինքն ընդող լինի մեր հանրահավաքի գլխավոր սպիկերը, այսինքն ես հանրահավաքը բացեմ, ասում եմ այժմ ձայնը տրվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի, որպես չէ, ոչ գիտեմ, դժվար է, գիտեմ, զզվելի է, բայց պիտի լսենք, հիմա պիտի մենք 2022 թվի օգոստոսին, լսեք, 2022 թվի օգոստոսին Իրանից լսենք իր 2018 թվի օգոստոսի ելույթը։ Ինչ ասել, չնայած կարող են գտնել դնել։ Ես հիմա եթե այս 3 օրը ուրիշ ոչ մի բանով չզբաղվեմ, իմ օգոստոսի 23-ի ելույթով զբաղվեմ, ղալատ կանեմ, թե ես այդպես ելույթ կգրեմ։ Ինչ ասեմ, մենք ինքը ասումա, ուրեմն այսօրվանից կգա, հեսա կգա կասի, էլի կլսեի։ Հա, հա, դեպի։ Ուրեմն ասումա, այսօրվանից մենք անցնում ենք ուղիղ ժողովրդավարություն։ Մարդիկ այսպես պիտի գան հենց ըստ է հանրապետության հրապարակ, դա այն բանը, որ իրա ոստիկանությունը արգելել է, որ մարդիկ գան հանրապետության հրապարակ։ Այդ ոստիկանները հիմա որ այդ ելույթը կարդա, սրտաճակ կլեն, ասել են, պաստորը մենք իրան ենք հակադրվել։ Այս մարդն ասել է պիտի բոլոր որոշումները մարդիկ գան հանրապետության հրապարակ, մենք ասել ենք հանրապետության հրապարակում հանրավակ մի արեք, եսի որ հակադրին դրան քաշվան։ Հիմա ասում եմ, պիտի ժողովուրդը հավաքվեն հանրապետության հրապարակում, եւ ահա այսպես պիտի կայացվեն բոլոր որոշումները։ Հանրությանը հետաքրքրող բոլոր հարցերը պիտի քննարկվեն հանրապետության հրապարակում։ Լսել եք ինչ ասում։ Այսա գալու ասեք, հիմա պատկերացրու մեզ այդ ասող մարդը դեի մեջ չհանդիպի հանրապետության հրապարակում։ Ընդ որում ես գնում եմ իր այդ հանդիպան, գիտեք ինչի համար, ինչ եմ հետը ստանելու, ես շատ կանխատեսելի գործի չեմ, այսինքն ես
Ոչ մի սյուրպրիզ, մարդկանց համար չեմ անում, ասես եթե իրան ժամանակապետ ասեն, օրինակ կարան, չէ՞, ասեն, հետս մարդն ասի, տենաս ինչ անում, ում հետա գնում, ինչ անում։ Ասեմ, ես իշքը ձեզ կասեմ, արա երբ իմանամ կասեմ։ Օրինակ ասենք հիմիկվանից որոշել եմ, որ իր հետ հանդիպան գնալուց հետս վերցնելու եմ 2018 թվի մայիսի 8-ին ազգային ժողովում իր ելույթը։ Ու տանը տպած, արդեն պատրաստ, տանեմ ասեմ, ես դու ես, չէ՞, ասես, սրանով ես, չէ՞, դու պատգամավորների վստահությանը արժանացել եւ իրանք օրինական ճանապարհով քեզ ընտրել են վարչապետ, որ ես իրագործես։ Մի հատ քարտա ջանդամը մեր լսել է։ Դու հլը մի հատ քու քարտածածը լսի։ Ես հլը ինչեր ես ասել։ Ա գիտես ինչեր ասել։ Ասումա ես Շուշի միջնաբերդի մեր հերոսական քաղաքի ազատագրման օրն է այսօր։ Բոլորի շնորհավորում եմ եւ այն հաղթական այն հաղթական ոգին, որ տիրել է, լեկավ պետք է ամերսի շատ։ Էլ չեմ ցիտում, հիմա գաղափարը հետա։ Այն հաղթական կա, հիմա դխնդրում եմ, էլի։ Մատ այս մասը կարդանք էլի, չնայած ինքը հետա ապս 23-ին կարդա իմ այդ հանդի, ինքը դա ինքը ավելի լավ է կար իրա։ Հա։ Հա։ Բայց մարդկա հետա սիրեմ, գիտես, ասես, չնայած շատ մարդ ասեն, օրինակ մի մարդկա ասում է երեխես հենց տենում է տելեզրո խոսումը լացում է։ Դե քիր բանա չէ, լացված մը տելևիզորն անջատեք, վրեն ազդում է երեխա։ Ուրեմն ասում, այսօր հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշի ազատագրման 16-րդ տարեդարձն է, եւ ես նախևառաջ ուզում եմ բոլորի շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակը պետք է արձանագրվի հենց այսօր Շուշի ազատագրման տարեդարձի օրը։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր ոգևորված են նույնքան, որքան Շուշի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր հաղթանակած են նույնքան, որքան Շուշի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդն այսօր առավել քան երբեւե վստահություն ունեն դեպի ապագան եւ հավատում են սեփական ուժերին Հայաստանում տեղ ունեցած այս սև զառնումարին։ Դա արդեն վերջի խմբագրությունը իմ կողմից էր, որը վերաբերում էր ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության։ Երբեմն ոչ հայերեն փոխառություններ եմ օգտագործում իրենց համար հասկանալի լեզու։ Ու սենց մի հատ ելույթ։ Հիմա այս ելույթը պետք է տանենք, դնենք իրա սեղանին, օգոստոսի 23-ին, ասենք դու սենց ես ելել վարչապետ, չէ՞։ Ասում ես, իմ ընտրվելը պիտի նշանավորվի դրանով, որ Արցախի դեֆակտո արդեն անկախությունը վերածվի դե յուրե անկախության։ Հիմա մենք իրան պետք է արդենք, ասենք, Արցախը հիմա դե յուրե անկախ, հա՞։ Բայց որ անկախ չի, դու ստեն չես մնացի այն դեր։ Չէ՞ որ դու եկել էիր իշխանության, Արցախը դե յուրե անկախ համար, այդ էս խոստացել դու պատգամավորներին։ Բայց եթե դու այդ էս խոսացես, այս մեկն էս արել, ուրեմն դու խափելությամբ ես զավթել իշխանության։ Բայց մի տարածեք, ինքը խոստացել էր, որ 187 գյուղ հայկական, 6 քաղաք կհանձնի թուրքերին։ Չի խոստացել։ Այսօր փաստա չէ 187 գյուղ։ Հիմա նույնը ախել է, այդ որ ասեցի, 18 թվի իր այդ հանրահավաքի ելույթը, չէ՞, էլ է շատ քիչ բան ասեցի։ Արդեն էս բաներ ասում։ Հաստագլուխ ուրոտ գործարար ունի, հաստա ոչ մեկ այդքան բան չի արել Արցախի համար, ոնց որ արելա Նիկոլի նման տղեն։ 187 գյուղ ատվել, մի հատ ցե պատկերացեք, կարող հասարակ։ Հիմա վարելու վեց այսօր մենք 187 գյուղ, այո, մենք հիմա այսօր խոսում ենք աղավնույն ծուղ։ Հայ հայոց օջախները վառվում են։ Այո, վառվում են։ Հոգիները հետ է, մարմինները հետ է, Իլհամ Ալիևի տիկնոջը նվեր անելու, Իլհամ Ալիևի հետ միասին իրանք համատեղ նվեր անելու համար, որ օգոստոսի 26-ին իրանք դրոշը վերցնեն։ Հիմա ես մի բան եմ ասում, բոլոր առուններ, եթե մի քիչ ավելի լավ, եթե օգոստոսի 26-ը Մերիբան Ալիևայի ծննդյան օրն է, մեկը շատերս արդեն հասկացել ենք, որ դա հենց դրա համար են անում, նվեր անում իրա կնգան, տանեն այդ օրը դրոշ դնեն, մարդկանց նկարվեն այս։ Հիմա եթե մեր պայքարը օգոստոսի 23-ին է, եթե այս պայքարը արդյունք տա, ակնհայտ է, չէ՞, որ օգոստոսի 26-ը ուրիշ իրադարձություն արելու։ Դե ո՞նց բացատրեք։ Գոնե մի գոնե մի 15 օրով պահանջվում է, որ գնաք ու այնտեղ կանգնեք։ Գոնե մի 15 օրով դա հետաձգվում է, չէ՞, որ մինչև ասենք Հայաստանի նոր ղեկավարը մտնի process-ի մեջ, նոր բանակցություն ձեռք բերի, դե դրանից զանգեն ասեն, դե հիմա ոչինչ, որ կնկած ծնունդն է, դե ջանդամն էլի մատանի արմիա, չգիտեմ, մի հատ կարծիքից, մի հատ
Բրլիանտից մատանի առնվիրի, այս անգամ դրանով բրծեք, այս մի նվերի թարգի։ Հնարավոր է, չէ՞, շատ շատ հնարավոր։ Բա մենակ դրա համար չարժի դա անել։ Միայն, հենց միայն դրա համար չարժ, այլ չեմ ասում, որ հազար բան է հնարավոր փրկել։ Այսօր ինքը հայկական կողմից բանակցող չկա, ասենք, եթե Հայաստան ունենա նոր ղեկավար, գնա նստի բանակցության սեղանի շուրջ։ Այսօր Ալիևն ասում է, Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծվել է։ Հիմա եթե Հայաստանից մի նորմալ մարդ եթե գնա, ասի գիտե, ի՞նչ այլ է որ լուծվել է։ Խաղաղություն է, հրադադարի ռեժիմ է ստորագրել, ասում ես Ղարաբաղի հարցը լուծվել է։ 94 թվականին էլ հրադադարի ռեժիմ ստորագրվել։ Ղարաբաղի հարցը չի լուծվել։ Հրադադարի ռեժիմը ստորագրում ես, որպեսզի անցնես բանակցային գործընթացի։ Հիմա եթե 94 թվի հրադադարից հետո բանակցություններ էր սկսել, 2020 թվի հրադադարից հետո այդ խնդիրը ինչի՞ է լուծված։ Դեռ մասային հասկացրեք, որ հիմա այդ փուլն է եւ այս տգետ փողոցից քերած բոմժը չի կարող։ Չի կարող մնացածել է հանձնելու։ Ուրեմն հասարակության մեջ, ամեն ձևի մարդ կա։ Մենք դրանց բոլորի համար էլ պատասխանատու դրանք էլ են շահառուն լինելու մեր գործունեության։ Բայց հասարակության մեջ որոշումները կայացնում են գիտակցություն, փորձառություն, գիտելիք ունեցող մարդիկ։ Ես այդ օրինակը բերել եմ։ Օրինակ, դատավորը, չէ՞, հանդես է գալիս որպես դատարան, առաջին հայցյանին դատարանում, եւ մի անձնյա մենակով որոշում է կայացնում Հայաստանի Հանրապետության անունից։ Մի մարդ ամբողջ պետության անունից որոշում է կայացնում, եւ նա իր որոշումը կայացնելուց չի հետում Ախուրյանցի անոյին հարցնի, թե ինքը ինչ որոշում կայացնի։ Ինքը իր խղճով, իր գիտելիքով, իր պատասխանատվությամբ, իր իրավակարգավորումներով կայացնում է որոշում։ Ախուրյանցի անունն էլի թող առողջ լինի։ Մենք չենք կարա բոլոր որոշումների կայացմանը ապավինենք մեր հասարակության ամենաթույլ, դրանք են վերջ մարդիկ են նրանք, նրանց նկատմամբ մենք հոգատարություն պիտի ունենանք, չգիտեմ, նրանք անհանգիստ պիտի, եթե իրենք դիտադրեն քիչ են կրթված, պիտի մտածենք կրթական համակարգը ոնց զարգացնենք, ներառականությունը ոնց ապահովենք, մեթոդները մշակենք նրանց գիտելիքներ տալու համար, եթե ծույլ են աշխատասիրություն չունեն ու իրանց անհաջողությունները փորձում են ուրիշներին վերագրեն, հակառակը նրանց աշխատանքային կարողությունները ամրապնդենք, չգիտեմ, իրենց բիզնես վարելու ունակությունները ամրապնդենք, որ նրանք էլ իրենց կարողությունները, այսինքն մենք նրանց համար ենք պատասխանատու։ Բայց ասենք ես հիմա չեմ կարա նստեմ ասեմ, գիտես ինչ, ես ինչ հեռավոր գյուղում մի մարդ ոչ մի ձևի գիտակցության չի գալ, ես մարդու գլխում շտամպեր են մցրել, ինքը տենց է մտածում։ Ես են առաջնորդվեմ իր գիտակցությամբ, ինչի՞ ես պիտի առաջնորդեմ։ Ես մի անգամ ես նախընտրական շրջանում գնացել էի մեր գյուղերից մեկը, պատգամավորի տեխնատու չեմ եղել, ուղղակի իմ քարոշությունը հետևյալն էր. Նիկոլին մի ընտրեք, ում ուզում եք ընտրեք։ Հարցում եմ, Արա Զորաբյան կա, Կարին Տոնոյան կա, 25 ուսակցություն կա, Գագիկ Ծառուկյան կա, Էդմոն Մարուկյան կա։ Արա դրանք վատն են, Էդմոն Մարուկյան ու Գագիկ Ծառուկյանը շատ վատն են, բայց սա թշնամի է, հասկանում եք։ Այդ ուրիշ բան է, վատ ուրիշ բան է, ճշնամին ուրիշ բան է։ Հիմա ես իմ քարոշցյան շրջանակներում մի մարդ ինձ այդպես հարցակվելա վրա, ասենց վճռական են իր ասենց բանով, ահա դու չգիտես, խալլա ճիշտ է, Նիկոլնա, մենք Նիկոլն ենք, մենք մեր բարբառը, մենք Նիկոլն ենք ընտրելու, մենք իշալլավ գինասը իշպիտանը վազել ջեմ։ Ասում եմ, հայրիկ ջան, դու ի՞նչ կրթություն ունես։ Ի՞նչ կրթություն ունես։ Ասում եմ, ես ի՞նչ կապ ունես, ո՞չ կապ ունի։ Մարդիկ եթում են, համա երկրից երկիր են գնում, կրթություն են ստանում, փող են ծախսում, ոչ, կրթություն շատ կարևոր բան է։ Ասում եմ, միջնակարգ են, ասում եմ, շատ լավ։ Ասում եմ, դու արդեն թոշակի ես գնացել։ Նշանակում է, քո աշխատանքային կարիերան ավարտվել է։ Կյանքումդ ամենաբարձր պաշտոնը, որ զբաղեցրել ես, որն է եղել։ Ամենաբարձր դիրքը հասարակության մեջ, ամենաշատ փողը, երբ ես աշխատել, ինչ գործի ես, ինչ բիզնես ես ունեցել։ Ասում եմ, ես մեր գյուղ մեխանիզատոր եմ եղել։ Ասում եմ, շատ պատվաբել աշխատեմ։ Ասեմ, իսկ արտասահման որտեղ ես եղել, որ երկրներում ես եղել, ի՞նչ նպատակով ես։ Ասեմ, սովետի վաղ Ռուսաստան բանակի եմ ծառայել։ Հիմա ասում եմ, ես տնտեսագիտության տեխնացու դոցենտ եմ, ասպիրանտուրան ավարտելուց հետո Ստրասբուրգում եմ սովորել ու Մոսկվայում եմ սովորել։ Հələ թոշակի չեմ գնացել, բայց արդեն դեսպան եմ եղել, մարսպետ եմ եղել, ՍԴ աշխատակազմի ղեկավար եմ եղել, դեկան եմ եղել, մասնաճյուղի տնօրեն եմ եղել, մասնավոր ամենախոշոր ընկերության մարքեթինգի տնօրենն եմ եղել։ Հետո թոշակի չեմ գնացել, որ գիտեմ ինչ կարամ եմ։
աշխարհում 28 երկրում 80 անգամ եղել է, մի երկրում 4 տարի ապրել է, մնացած երկրներում էլ իմ այցելությունները եղել է գիտաժողովին զեկուցող, գործնական այցելություն, աշխատանքային այցելություն, ուսումնական այցելություն, որ ուսումնասիրեմ իրանց երկրի տեղական ինքնակառավարման համակարգը։ Միջազգային կազմակերպություն, Հայաստանում այդպես միջազգային կազմակերպություն չի եղել, որ տեղական ինքնակառավարման ծրագրեր իրականացնի, ես այդ կազմակերպության փորձագետ չեմ։ Իմ պայմանագրերը երկու պապկա է, միջազգային կազմակերպությունները որպես խորհրդատու։ Հիմա ասեմ, եթե մի հարց վերաբերում է մեր երկրի անվտանգությանը, պաշտպանությանը, արտաքին քաղաքականությանը, որըս ում լսի ճիշտ կլինի, էլի։ Այսինքն ես քեզ լսեմ, դու ասես, Նիկոլ ճիշտի, մեի գինասը ինչ է անել, դու էլ քեզ Նիկոլին ընտրի, հա՞, թե դու ասես, այս մարդը մեր երկրացի մարդը, աշխարհատես է, կրթություն աստացել, մարդատես, մի լսենք տենանք այս մարդն ինչ է ասում։ Մանավանդ որ այդ մարդը ոչ պատգամավորի տեխնացիա, ոչ քո ձայնն է ուզում, ոչ քո հյուրասիրությունն է ուզում, ոչ քեզնից փող, ոչ մի պահանջ քեզնից, լավ ասեմ, դու չես ուզում լսես ես ինչ եմ ասում։ Հիմա էլ եմ հարցնում, ասենք այդ նույն մարդուն, ասում եմ, ես քեզ լսեմ, թե դու ինձ լսես։ Չէ որ ես քեզ լսեմ, կենթանք միասին կգնենք փորձանքի մեջ, ոնց որ 18 թվին լսեցին գնացինք ընկանք։ Մի հատ էլ ասենք, մի հատ է կգնենք փորձանքի մեջ, ոնց որ 21 թվին ընկանք։ Հիմա արդեն դու պետք է մեզ լսեք, այդքան բան։ Ու այդ մեզ լսելուց դուք եք շահելու։ Ես մարսպետ եմ եղել, դեսպան եմ, բարձր պաշտոններ եմ զբաղեցրել։ Ես իմ վերնաշապիկը առնելուց սպասել եմ զեղչելի, որ նոր գնամ առնեմ։ Ես ոչ հարստություն եմ կուտակել, ոչ միլիոններ եմ, ես իմ կյանքի ապրելու ռեժիմը գրեթե չի փոխվել իմ կարգավիճակում։ Ես ինչ վաստակ ունեցել եմ, այդ վաստակով էլ իմ համեստ կյանքով, իմ ընտանիքներ զուսպ կյանքով ապրել ենք։ Մենք ոչ թանկ ավտո ենք ունեցել, ոչ ես իմ հյուրանոցներում գնացել հանգիստ ենք վայելել, մեր հանգիստ գնալու տեղը մեր ջերմուկի տունն է։ Մենք ընդդեմ ենք գնում հանգստանալու, որովհետև այդ է մեր հնարավորությունը։ Ես ու ես եղել է իմ մարսպետ եղած ժամանակ, ես Դուբայում հանգստանալու չեմ գնացել։ Ես իմ դեսպան եղած ժամանակ ավտոյով եմ Եվրոպայում իմ արձակուրդը հասկացրել, որ էժանելի մի ավտոյով մի քաղաքից գնանք մի ուրիշ քաղաք։ Այդ է եղել իմ հնարավորությունը։ Ես ծառայել եմ իմ պետության, իմ ժողովրդին ցանկացած կարգավիճակում։ Հիմա էլ եմ պատրաստ ծառայել։ Ու ինձ լսելը կարծում եմ իրանց շահերից բխում է, որովհետև ես ծառայություն եմ մատուցել, իրանք եղել են այդ ծառայության շահառու։ Ես Լեհաստանում մի տարվա ընթացքում դիվանագիտական հարաբերությունների 25-ամյակի հետ կապված 118 միջոցառում եմ կազմակերպել, 118-ին էլ մասնակցել եմ, հասկանում եք դա ինչ է, տարին ունի 52 շաբաթ, որպեսզի Լեհաստանում ապրող հայերը հպարտություն ունենան, որ գնան մի հատ հեռավոր քաղաքում, տեսնան, որ այնտեղ ընդամենը 4 հայկական ընտանիք է ապրում, տեսնան ոնց է իրանց վոյևոդը, իրանց քաղաքապետը, իրանց քաղաքից ընտրված պատգամավորը կանգնել իրանց երկրի դեսպանի շուրջ ու կողքը ու գովում են Հայաստանին, որովհետև ոնց ոչ մեկ Հայաստան չի ելել։ Այդ հպարտության զգացողությունը իրանց պարգևելու համար ես շանոր եմ քաշել, մինչև ժամը 11-ը մնալով դեսպանատանը, շաբաթ-կիրակի չունենալու, որովհետև 118 տեղ գնալու համար 37 քաղաքներում։ Դա մի հատ լրիվ ուրիշ աշխարհագրություն է։ Ես իմ 4 տարվա ընթացքում Լեհաստանի 116 քաղաքում 260 քանի ամուսակ ունեմ, 260 նպատակային այցելություն եմ ունեցել։ Լեհաստանի արտգործնախարարության պրոտոկոլի տնօրենն ասում է, ես դες կարամ տեղեկանք տամ, որ ոչ մի երկրի դեսպան Լեհաստանում այս ակտիվությամբ չի աշխատել։ Իմ առաքելության ավարտի օրը Լեհաստանում Թուրքիայի դեսպանը մոտեցել էին, ասում է, ես գիտեմ, որ դու վաղագրում ընդունելություն էր Լեհաստանի նախագահականում 100-երորդ տարեդարձի կապակցությամբ Լեհաստանյան, ասում է, ես գիտեմ, որ ավարտում ես, ասում է, մի երկրների հարաբերությունները թույլ չի տալի, որ մենք իրար հետ ուղիղ շփումներ, ասենք, հրավիրենք իրար միջոց, մենք այդպես բան կա, էլի մենք թուրքերին չենք հրավիրում մեր միջոցառումներին, իրանք մեզ չեն հրավիրում, ասենք, այլ բաները մենակ ընդհանուր բաներում արի, հիմա կարող է փոխվել է իհարկե։ Ասում է, բայց ես շատ ուրախ եմ եղել ձեր գործունեությանը, եւ ես կարող եմ ասել, որ դուք լավ դեսպան եք եղել ձեր երկրի համար։ Շատ լավ, մի փոքր, հա, մենք արդեն ժամանակ չունենք, մի փոքր բացեք, ուրեմն երեքշաբթի օրը ժամը 12-ին
Օգոստոսի 23-ին։ Օգոստոսի 23-ին։ Դա լինա Գերագույն խորհրդի խորհրդանշական։ Դա կապ չունի։ Դրան մասնակցում են մենակ Գերագույն խորհրդի падգամավորները եւ հատուկ հրավիրանոցիկ 50-60 կամ կլնեն։ Երեք հենց մի հատ աշխատանքային խորհրդակցություն էր դրա կազմակերպման հետ կապ։ Մենակ այդ աշխատանքային խորհրդակցությանը մասնակցում էր 20 падգամավոր։ Եվ այնտեղ իրենք որոշում կայացրեցին, որ գործընկերներին տեղյակ պահեմ ու դեն։ Անգամ անուններ կարելի է հնչեցնել։ Կարծում եմ, որ չէ, ամեն մարդու ինքն իր մասին հայտարարի էլի։ Կան, շատերը մամուկին արդեն ասել են։ Երեք նախագահներն են, այո, իրենք հրավիրված են, իրենք տեղյակ են եւ ակնկալում ենք, որ կգան կմասնակցեն։ Կարծում եմ, որ շատ ներկայանալի, շատ կազմակերպված միջոցառում ալելու, բայց դրան հանրային մասնակցություն պետք չի։ Ոչ էլ պետք ասենք, որ ընդհանրեք այդ ժամի մարտիկան փողոցում կանգնեն արևիտակ եսօրվա շոգին։ Վստահ եմ, որ ինքը միջոցառումը շատ հետաքրքիր ալնելու լուսաբանման իմաստով, այսինքն լրատվամիջոցները դա կլուսաբանեն, ուղիղ եթեր կապահովեն եւ մարտիկ հիմա տեխնիկապես դա շատ հեշտ է լուծում այդ հարցերը, մարտիկ տնից կարող են դրան հետևել։ Այդ դա տեսնելուց հետո, այսինքն ժամը 12-ից 2-ը լինելու այդ խորհրդանշական նիստը, այ դրանից հետո խնդրեմ մարդիկ արդեն գալիս են ժամը 17:00-ին հանրահավաքի։ Շատ լավ։ Եվ մի հարց, որ բավականին հաճախ եմ հնչեցնում, որ ասում են, այս ազգակործան պատվաստը ոչ մի կապ չունի։ Անկամ եթե իրեն կարողանային հեռացնել պատերազմից հետո, երբ որ գնաց եւ ստորագրեց, ի՞նչ էր հնարավոր փրկել։ Հա։ Բերեք ես այդ հարցին կանդրադառնամ իմ թեմատիկ երրորդ զրույցն, որը կոչվում է պատերազմից կործանում։ Այո։ Եվ այդ ժամանակ էլի հիմա մի հարցի պատասխանով ես չեմ կարա ձեր հարցի պատասխանը բավարարեմ։ Դա կլինի մոտ մի ժամանոց զեկույց։ Ուղղակի ուզում եմ որտեղ հստակ կասեմ, թե ինչ արհավիրքներ ա եղել նոյեմբերի 10-ից հետո։ Պատերազմից առաջ։ Այսինքն եթե ինքը նոյեմբերի 10-ին հեռանար գրողից, բունկերից դուրս չի, որտեղ կամա որ իր որոշումնա, չէ՞, ասենք այդ ժամանակի խորան չեն վերցե տարիքցեն։ Ինքը հասկացել ա, որ ինքը մարդամեջ դուս գալու բան չի։ Իր ոտով գնացել վերենգե։ Ճիշտ է, ոչ մեկ իրան չի քշել, ոչ մեկ իրան չեր ուղարկել։ Գնաց մի առանց մեկին ասել։ Ինքը ճիշտ էր արել, որ գնացել։ Ինքը ուղղակի սխալար է, որ ինձ դուս է եկել։ Հա։ Հիմա պիտի նորից իրան ասել այդ քո դուրս գալուց հետո, եթե մի բան փոխվել է, ուրեմն շատ ավելի վատ։ Քու տեղը ընդեղ անգեր։ Հա։ Գնա նստինդե, ոչ դու քեզ վնաստու։ Ոչ էլ ամենակարևորը մեր երկրին եւ մեր պետությանը հետո փրկել։ Քու տեղը լավ էլ գիտեիր։ Գնա դուրը, ուղղակի այդ հերախոս մերախոս ձեռից պիտի հավաքեն, չճճճը հիշում եմ։ Չնայած դա մի արժեքավոր բան էլ ընդե ասեմ, մի արժեքավոր։ Եկելա քաղաքացու վրեժի ժամանակ։ Հիմա որ այդ քաղաքացու վրեժը քու գլխին փորձան չբերի ու չփախնես 23-ին։ Ու չգիտեմ, նախախնամությունը, քո ճակատագիրը, քեզ պարգևելա մի հատ Էդգար Ղազարյան, որը գրական հայերենով, մաքուր շորերով, սափրված, մազերը սանրած, հանգիստ գալիս է քեզ ասում է, եղբայր, գնա մտի բունդ։ Շատ լավ, եւ ահա բանն էի ասել։ Չէ, հետ էր։ Եվ երեքվա, երկու այսպես թռուցիկ հարցակ, բայց կարծում եմ շատ կարևոր կետ էր կարուսելների հետ կապված այդ իրավանը, մեկ անգամ ես ուզում եմ դրա մասին խոսել, եւ երեքվա ընդհանրապես իր բարով ասե, արտահայտությունները կառավարության նիստի ժամանակ, եւ ձեր կարծիքով ինչու է փորձում միանգամից ահաբեկչությունից այս ամեն ինչը ցրել, եւ կապը այս կամ որ անդադար ասում են, այստեղ է սпасում, այնտեղ է սпасում, իսկ հազարներ են ստանում, հատկապես որ չի բացա, իբրև թե չեն կարողանում որսալ եւ հասկանալ, թե դա ով է արել։ Միամիտ հանցագործներ կան, որ երբ որ առաջին անգամ նստում են քննիչի դիմաց, փորձում են նրան շեղ են, չէ, ասենք ասես, չէ, ես տեղյակ չեմ, ես դրանից խաբար չեմ, ես դե չեմ եղել բան, առանց հասկանալու որ իրանց ինֆորմացիայի ախբյուրը միայնքու բացատրություններ է, չէ՞։ Այդ մարդիկ ուղղակի քեզից էլ էին ուզում իմանային ինչ է եղել։ Եթե դու դա չես ասում, այդու չի նշանակում իրանք դա չեն իմանալու, չէ՞։ Հիմա այս ենթադրել հանցագործների պրիմիտիվ բանն է, էլի մտածողության ձևն է։ Այսինքն որ հիմա որ ասենք ահաբեկչություն չի եղել, ուրեմն այդ վարկած արդեն շրջանառությունից դուրս կգա։ Բայց ասենք եթե նորմալ քննիչ լինի, ընդհանրապես քննիչները պարտավոր են
իրենք առաջ քաշել, ոչ միայն մամուլից լսել, այլ իրենք առաջ քաշեն բոլոր հնարավոր վարկածները առաջին հերթին եւ քնությունը վարեն վարկածները հերքելու մեթոդով, այսինքն սկսում են հերքել ըստ փաստական հանգամանքների, ասում են այս մեկը բացառվում է, այս մեկը բա որ մնան կոնկրետի վրա, հիմա եթե քնություն իրականացնող մարմինը դա չի արել, դու ասում ես, այդ նշանակում է ոնց որ քնիչը պիտի ավելի ուշադիր սկսի լինել, որ ինչի հատկապես այս երկու այս երկուսը, որոնցից մեկը վարչապետ է, մեկը նախարար, իրար ձեն տալով, մեկը փլատակների վրից, մեկը դրան հաջորդող կառավարության նիստում, հենց մենակ այդ վարկածն են հերքում, ընդ որում այն վարչապետը, որը դրան նախորդող կառավարության նիստում օգոստոսի 4-ին ազգային անվտանգության ծառայության տնօրենին եւ պետ եկամների կոմիտեի նախագահին հանձնարարություն է տվել, որ անարգել Հայաստանի տարածք թողեք ցանկացած ադրբեջանցու, նույնիսկ սահմանափակում չի դրած, եթե հանկարծ մայոր Ռամիլ Սաֆարովը որոշում կայացնի, ասենք Վարդենիսից այդ սահմանային կետից մտնի Հայաստան, վարչապետի հանձնարարությունը ապահովել նրա անվտանգությունը Հայաստանում։ Ուրեմն հայ հեղափոխական դաշնակցության ներկայացիչներ մեր հայրենակիցներին թույլ չի տալիս, պիտի պայքարի։ Չէ, ուրիշ բան ասեմ։ Իրա գլխին ու իրա չգիտեմ ինչի, բայց ասիկեն ուրքերին ասում են, ոչ թե ապահովեն, ասա դե եկեք։ Ո՞վ է ձեզ խանգարում, եկեք։ Ասիկեն հլը մա տախ մա դես։ Հայ մարդը ուզում է գա դաշնակցության թույլ չի տալիս։ Հլը մի հատ դետալ եմ ասեմ նրան։ Ասում եմ ինքը իրան գովելու բան, ասես իրա վրիս գցելու բոլոր այս մանիպուլյացիաները։ Ավանտյուրիստ է, հա՞։ Բեյրութի պայթունից հետո նավը հանգստում, որ մեծ պայթուն է եղել։ Ես արդեն հանձնարարական էի տվել, որ բոլոր այդ օբյեկտների վրա ուշադիր լինեմ։ Փոչեք լսել այդպես բանը։ Չէ, ես չեմ կարողանում իրան լսել, կարող ասել եմ, ես ձեր առողջությունը չունեմ։ Բա։ Բա։ Այսինքն։ Այսինքն այն ժամանակ, որ ինքը լսելա, որ այտենց պայթուն ա եղել Բեյրութում, դա այտենց մեծ կորուստների վտա, արդեն իսկ հանձնարարական է տվել իրավապահ մարմիններին, որպեսզի իրենք սկսեն բոլոր վտանգ ներկայացնող պայթունավտանգ օբյեկտների, տարածքների բանի նկատմամբ ուշադիր լինեն, հասկանում եք, ու տեսեք հələ ոնց է ազգային անվտանգության ծառայությունը այդ հանձնարարությունը կատարել, ոնց 2022 թվականի հուլիսի 25-ին ԱԱՀ-ն մի հաղորդագրություն է տարածել եւ տեսանյութ է, իրանց տեսանյութերը այս ձևով են ասում. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ձեռնարկելու ոնց մի անգամ էլ լրջանում է ասում, ես ինչ են արար ասել, մարդկա վախից տեղի ձեր նանջատում, ասում եք իսկ ինչ են ասում։ Երևանի վերնիսաժ տոնավաճառում մի գծամետր տարածքը վարձակալություն տալը տվել են 1000 դրամով, բայց ձևակերպել են 500 դրամ, ու այդ տարբերություն 500 դրամի հարկերը չի վճարվել, ձեռնարկված օպերատիվ այդ օգտակար միջոցառումների բացահայտվել, այսինքն այդ 500 դրամի հարկ չվճարելը դա ոչ թե կենտրոնի հարկային տեսուչներից մեկի պարտականությունը պիտի լինի, այսինքն հենց Բեյրութում նավանգստում, այլ դարերը, այլ դարերը գնաց ու միանգամից գտավ այդ թղթիկը, գլխավոր գլխավոր անվտանգային մարմնի, խնդրի ասիկի իրանք համարել են, որ 500 դրամի հարկ չունի, դա սպառնալիք Հայաստանի Հանրապետության անվտանգության։ Արա ջանդամը թե ասենք թե Սուրմալուի եւ Փետակի հարևանությամ գտնվող երկու ամենամեծ տոնավաճառների Երևան կենտրոն վարչական շրջանի տարածքում գոյություն ունի 4 տոննա պայթուցիկ նյութով պահել։ Կարող ասել, սուտ են, դե բլե։ Բլե։ Գնացեք այդ շենքը նայեք, ասեք դե։ Ինչի՞ միանգամից էս տարածեցին 8 տոննասքի ամբողջ։ Գնացեք այդ շենքը, դա սալիտի շենք է։ Ինչ գիտեն ոնց բան, 8 տոննա։ Իր հիմա էլ նստել են կառավարություն, հիմա էլ հետն ի՞նչ ասում։ Ասում է ժողովուրդ ջան, ես հələ դուք Սուրմալուն գիտեք, հələ տեսեք կարուսելներից ի՞նչ ալելու։ Ամառը, չէ՞։ Սա ով հենց եղանակը մի քիչ հով ընկնում է, մարդիկ երեխեքին վերցնում են, թվում են զբոսայգին էր, ասում է հələ տեսեք ընդե ինչ ա։ Ինչ եմ անելու։ Ինչ եմ անելու։ Հələ տեսեք ինչ ա ձեզ սպասում։ Հասկանում եմ։ Այն որում սա ասում է մի պետության ղեկավար, որը ունի հատուկ տեսչական մարմին, որը կոչվում է տեխնիկական միջոցների բաների հսկողության մարմին։ Ես հիշում եմ, որ մարսպետ էի, մի օր այդ տեխնիկական այդ տեսչական մարմինը գնացել էր Արենի գյուղում, այն փոքր գինեգործական ընտանեկան տնտեսություններ են, որ ամեն մարդ իր այգու խաղաղից մի քանի տոննա տարեկան մի 10 տոննա խաղաղ արտադրում, գինի արտադրում, գնացել են 1 միլիոն դրամի ակտ էին գրել, 1 միլիոն դրամի,
որ իրա պատվալու մի հատ կրան կա, այդ ոչկեքը, որ բարձրացնում են ոչկեքը դրանով է։ Իրա պատվալի մեջ, այսինքն դրանով ինքը հանրային ծառայություններ չի մատուցում, մարդիկ դրանով չեն ընում, իրանից բացի դա ոչ մեկ չի տենում, պատոն ասում են այդ կրանը ոչ թե փչացած է վտանգավորը, այլ իրանց մոտ գրանցված չի։ Ու քանի որ այդ կրանը այդ պատվալի միջի գինու ոչքան բարձրացնելու կրանը, քանի որ դա տեխնիկական հսկողություն իրականացնող մարմնում գրանցված չի, տնտեսվարողին տուգանել են 1 միլիոն դրամ։ Զանգել եմ այս ժամանակ նախարարին, ասում եմ, բայց ինքդ բիզնեսն չեք փակում, էլ ասեք այս մարդը։ Բայց այն ինչքան վախենք։ Հիմա պատկերացրեք 4 տոննա եսիմ ի՞նչ կա։ 230 դրամ, 230 դրամով խաղող են մթերում, 2 կիլո խաղուց 1 լիտր գինի են ստանում։ Շիշը գինուց թանկ է համարյա։ Այդ մարդիկ բերում են ի վերջո ստանում են իրաց վրա նստում է 800 դրամ գինին, 1400-ը ծախում է, մեջ 600 դրամ փողեն։ Հիմա այս մարդը քանի շիշ գինի պիտի վաճառի, որ ոչ թե ապրի, հոսանքի վարձտա, աշխատա վարձտա, պարարտանյութի այլ տանի ձեր տուգանքը մուծի։ Շատ լավ, եւ նաեւ տեսակի, այսինքն տեսակի չէ, հստակ է, որ Հայաստանն ու Արցախը ապրում են աղետից աղետ ռեժիմի մեջ։ Ու շագրավն այն է, որ հանրության այդ ռեժիմի մեջ ապրեցնում են տեղեկատվության նույն տեխնոլոգիաները կիրառելով։ Չենք հասցնում մի աղետի տակից դուրս գալ եւ պատասխանատուների հետևից ընկնել, երբ մյուսն է գալիս։ Ամենազզվելին այն է, որ սրանք ամեն մի աղետի մեջ շրջանառության մեջ են դնում գետ լավատեսական կերս լուրեր։ Օրինակ հիշում եք պատերազմի ժամանակ մենք Շահումյանը գրավում ենք, Գետաշենը չգիտեմ ինչ բան, ասենց գրավում ենք ու անթատրատակ։ Հիմա այսպես եթե գնանք Աղավնոյի Բերձորի զուգահեռ, այս պայթյունը հիմա դեռ աչքերը չենք բացել, չի բացառում նոր պայթյուններ, այդ մարդը զգուշացնում է, այնպես որ սա չգիտեմ ինչքան է, ասեք, ինչ որ պատահականություն է այս պայթյունները, այս ամեն ինչը, չգիտեմ ինչը։ Թույլ տվեք ձեր հարցին պատասխանել։ Մի լավատեսական, միակ լավատեսական եւ հազար ներողություն պարոն Ղազարյան, եւ շատ ճիշտ դիտարկում է, ով է հիմա հիշում, որ Սուրմալուի դեպքից 1 օր առաջ օրինակ Ալիևը հայտարարել էր, որ Ղարաբաղին 0 կարգավիճակ է տալու, Ղարաբաղցիներն 0 են լինելու Ադրբեջանում, իսկ պաշտոնական Երևանը ծպտուն անգամ չի հանել սա այդ կապած, կամ ով է օրինակ հիշում, որ ազգակործան պատուհասը ասեց՝ մի ամիս, երկու ամիս դիմացեք հանուն հայրենիքի եւ գերիներին ման կվերադարձնեք, ով է հիշում 184 գյուղի մասին, ով է հիշում, չգիտեմ, 5-6 քաղաքի, ով է հիշում, ոչ մեկ։ Հիմա արդեն այս պայթյունի մասին ենք խոսում, ապագա պայթյունի մասին ենք մտածում։ Բոլոր այս դժբախտությունների, այս ողբերգությունների, այս դժողքի մեջ, եթե որևէ մեկը ուզում է մի լավ լուր լսի, ես այդ լուրը հիմա սիրով հայտարարում եմ։ 2022 թվականի օգոստոսի 23-ին լրանումա Հայաստանը անկախ պետություն հռչակելու օրը։ Եվ այդ օրը ժամը 17-ին հրավիրված է հանրահավաք։ Եվ այդ հանրահավաքը փոխելու է մեզանից յուրաքանչյուրի կյանքը, ովքեր ուզում են իրենց կյանքում ունենան փոփոխություն, եւ այս դժողքներից, այս արհավիրքներից, այս աղետներից հետո հեռացնել դրա գխավոր պատճառին, ուրեմն ընտանիքներով, կոլեկտիվներով, երագույն դրոշով, բարձր տրամադրությամբ հավաքվում ենք նույն վայրում, վռնդելու մի օրում։ Այս պարագայում ես ասում եմ, շատ էս մեջ վերում անում, բայց իսկապես տաղանդավոր է, էլի Արմեն Լևոն Տեր-Պետրոսյան որ ասում էր, ազգակործան պատուհասը, որ արդեն հասցրել է ազգի մի կեսը կործանել, մյուսն էլ պատրաստվում է։ Լևոն Տեր-Պետրոսյանը նույնպես եղել առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավոր, ավելին եղել է գերագույն խորհրդի նախագահը եւ ստորագրել է անկախության հռչակագիրը։ Իսկ բոլորը պատասխանատու։ Հուսով եմ, որ ինքը նույնպես այդ օրը իր համար կարևոր հիշարժան տոնք համարի և կմասնակցի ոչ միայն գերագույն խորհրդի խորհրդանշական նիստին, այլև ժամը 17:00-ի հանրահավաքին, որովհետև եթե 88 թվին ես երեխա եմ եղել, իմ ավակները մասնակցել են Լևոն Տեր-Պետրոսյանի հրավիրած հավաքին, ապա ինքը իրավունք ունի ավակի խորհրդով գալ կանգնել այդ հանրահավաքի ներքևում և լսել, թե իրենց ձեռքով կերտած անկախության շրջանում կյանք առած, պետականության ստեղծման գործում մասնակցություն բերած մարդիկ ինչ պատասխանատվություն ունեն իրենց կայացրած որոշման նկատմամբ։ Այո, եւ ամենակարևորը, չվախենալ, հիշեք, ազգակործան պատուհասը վախենում է չվախեցող մարդկանցից, չվախենալ, հավատալ եւ չհանձնվել այս պարագայում, որտեղ հանձնվելու կարծեմ ոչ մի տեղ չունենք։
Հանձնումը դուք տեսաք 180 գյուղ դա լինելու է շարունակական։ Շնորհակալ եմ պարոն Ղազարյան, գիտեմ մենք հասցնենք մինչև հոկտեմբեր օգոստոսի 23-ը հանդիպել 22-ին, թե չէ, երեք խոսք։ Բացում եք լսել իմ մասին։ Ինչու՞, որովհետև սաղետ են, ասես զգուշ էլի, չէ, լավ դե Արմեն Գրիգորյանից հետո մենք զգուշավորությունը դեմ ենք, երկու շաբթյուրերը, բայց ես ամեն ինչ է իր կողքին, ամեն ինչ է դու, ես բոլորը երկու շաբթյուրերը մենք ավանդույթ ունենք, դա էլ հանրավակից մի օր առաջ է, այո, այո, հանրավակից մեկ օր առաջ մենք հանդիպելու ենք պարոն Ղազարյանի հետ, հույս ունենանք, որ իսկապես օրերի արձեր Խնդրեմ, պարոն Զաքարյան, շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, խնդրեմ.